Երկրին այսօր հյուրասրահում այսօր խոսելու ենք խաղաղագործության ոլորտից, անդրադառնալու ենք խնդիրներին, մթերման գործընթացին, պետական կառույցների գործունեությանն ու ոչ միայն։ Տաղավարում էլ հյուրընկալել ենք Հայաստանի խաղաղագործների միություն հասարակական կազմակերպության նախագահ Արտակ Սարգսյանին։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Ընդամենը հաշված օրեր են մնացել եւ արդեն խաղաղագործները պետք է մթերումները իրականացնեն։ Եթե այդպեսին իհարկե առանց խնդիրների կանցնեն, քանի որ ամեն տարի ականատեսնենք լինում նույն վիրավիճակին՝ բողոքի ցույցերին, խաղողի բերքի չհասցնելը մթերման եւ արդեն թափելու խնդրին, այսօր եկեք խոսենք խնդիրներից, փորձենք ինչ որ մի կերպ հուշել, ինչ որ ոչ ընկերություններին եւ պետական կառույցներին, որից հետո արդեն հուսով եմ, երբ ավարտվի այս ամբողջ գործընթացը, հանդիպենք, ամփոփենք եւ խնդիրները լուծում ստացած լինեն։ Իհարկե մի փոքր թերահավատորեն եմ մոտենում այս ամենին, սակայն սկսենք ամենասկզբից։ Օրեր անց սկսվելու է մթերումները։ Խնդիրները որոնք են։ Շնորհակալություն հրավերի համար, նաև շնորհակալություն տեղին հարցի համար։ Կարելի ասել, սենց ամփոփված հարց տվեցիք, փորձեմ պատասխանել։ Ցավոք սրտի 2022 թվականի օգոստոսի 6-ի դրությամբ խաղաղագործները ունեն բազմաթիվ խնդիրներ։ Այն խնդիրները, որ տարիներ շարունակ ցած չարչակվելով նորից եկել հասելա մեր դուրը թակել մտերներս ու սպասումա լուծման։ Խաղաղագործը մթերող, վերամշակող կազմակերպությունների հետ չունի պայմանագրային պարտավորություն։ Համար առաջին հենց այդ համար առաջի կետից, որ իրանք չունեն իրար հետ գրավոր պայմանավորվածություն, որը կոչվում է պայմանագիր, փաստողումները, առատավոր երևույթները, խնդիրները առաջ են գալիս։ Իսկ ինչու չունեն։ Իսկ ինչու չունեն։ Հարց, տեղին եք հարցնում։ Երևի իրանց պետք չի խաղող։ Եթե զբաղվում եմ խաղողի վերամշակմամբ, զբաղվում եմ արկահոլային խմիչքների արտադրությամբ ու չեմ մտածում պայմանագրի մասին, NLM պայմանագրի մասին, որ դիլնի իմ գործնեության հիմքում, համար առաջի կետը դա։ Իմ բիզնեսի, իմ ոլորտի հումքի ձեռքբերման հարցը պետք է ինձ մտատանջի տարին 12 ամիս։ Այդտեղից արդեն կարամ ենթադրեմ ինչու համար։ Եթե մարդում պետք չի խաղող, նշանակում է ինքը այդ հումքը կարողա ձեռքբերի։ Իսկ ինչ ճանապարներով, ինչ ձևի հումք, ինչի անվան տակ, դա արդեն պատկան մարմինների գործն է, որ իրենք պետք է ուսումնասիրեն, հասկանան, լավ։ Սարգսյան Արտակը արդեն մի 7 տարի է անընդմեջ ասում է, հարգելի կառավարություն, հարգելի վերամշակող ձեռնարկություններ, հարգելիներս, խաղաղագործի հետ ինչու չեք կնքում իրավական ուժով փոխշահովետ պայմանագրեր, որպեսզի այսօր մենք այս խնդիրների առաջ չկանգնենք։ Հիմա կասեք, տարին սկսվում է երկու անգամ մենք նույն հանդիպումը, նույն հարցերը, նույն խնդիրները, նույն ասում ենք, մեկը չկա մեզ լսող։ Բայց մեր իշխանավորները, կառավարությունը որտեղ են։ Այսինքն ոչ մի անգամ այսօր մենք չունենք իրար հետ համագործակցության ոչ մի եզր։ Ոչ իրանց մտքով անցնում խաղաղագործությունը կա, չկա, ինչ են կարել, ինչ են անելու, ինչ խնդիրներ կա, այդ խնդիրներին ինչով աջակցենք, լուծում տանք։ Մեկ էլ վերջապես հասկանանք, Հայաստանի Հանրապետությունը ագրարային երկիր է, առանց գյուղատնտեսության, իսկ գյուղատնտեսության ոլորտում կարևոր ռազմավարական ճյուղ է համարվում խաղաղագործությունը, գինի, կոնյակը, արտադրությունը։ Այսօր պատկերացնում եք, ինչ վիճակում է խաղաղագործը։ Տեղը չգիտեն խաղաղագործը։ Գալիս ասում է ձեր ասած, այս օգոստոս ամիսը, որ մի 20-որից խաղողի բերքահավաքի մթերման սեզոնը սկսվելու է, մարդը դեռ չգիտի իր խաղողը ում է վաճառելու, ինչ գնով է վաճառելու, որ օրն է վաճառելու, կամ վաճառելու է թե չի վաճառելու։ Հասկանում եք, զանորության մեջ մի աբսուրդային իրավիճակ է։ Ու սենց ամեն տարի առաջի տարին խամեիք, չէիք տիրապետում, երկրորդ տարին, երրորդ տարին, չորրորդ տարին, 18, 19, 20, 21, սա 5-րդ խաղողի մթերման սեզոնն է, հարգելի իշխանավորներ։ Այսօր դուք ունեք
հնարավորություն, դա պետության, կառավարության անելիքն է։ Օրենսդրական դաշտը ապահովեք, որպիսի վերամշակող և խաղողագործ կարողանան իրար հետ իրավական դաշտում աշխատեն։ Եվ աշխատելու հիմքում դրված պետք է լինի իրավական ուժով փոխշահավետ պայմանագիրը։ Ինչ պետք է ներառի, որ պայմանագրում ինչ պետք լինի։ Հայաստանի Հանրության Սահմանադրությամբ տրված են Հայաստանում խաղողի վերամշակմամբ զբաղվող արկավլային կամ խմիչքներ արտադրող ձեռնարկությունները, որ ունեն թույլտվություն, կոպիտ ասած լիցենզիա այդ ոլորտում աշխատելու և այդ վերամշակելու համար, նաև ընդեղ կա կետ, պարտավոր են, հայկական սորտերից, Հայաստանի Հանրապետությունում աճեցված խաղողից արտադրել խմիչք, կլնի կոնյակ, կլնի գինի, կլնի լիկյոր, թե հողի։ Հիմա այդ առաջի կետին, եթե մեր իշխանությունները ուշադրություն դարձնեն, ասեն հարգելի վերամշակող, այսքան շիշ արտադրանք ես տալիս, բեր տեսնենք այդ շշի մչի լցվածը Սարգսյան արտակի արտադրած խաղողից մի գիլա մեջը կա, Պողոս Պողոսյանի արտադրած խաղողից մեջը մի գիլա կա, և վերջապես ձեր պայմանագրերը նախապես, ձեր բիզնես պլանը ծրագրավորած, ձեր հումքի բազան, բիզնեսի համար առաջի օրենքն է, հումքի բազայի ստեղծում, հայթայթում, ձեռքբերում, առանց դրա դու չեք կարա այդ արտադրությունը իրականացնեք կամ զարգացնեք կամ դանով շահութնանաք կամ փող աշխատեք։ Բա ուր է այդ հիմքը։ Այդ պետության դերակատարությունը տեղա, որ պիտի հավասար իրավական օրենսդրական դաշտում աշխատեսնի վերամշակող ձեռնարկություններին, նրանք էլ պիտի գան խաղողագործի հետ համագործակցեն, շփվեն, ճանաչեն, պայմանավորվեն, պայմանագիր կնքեն խաղողը գնելու, ձեռք բերելու, իրանց հումքի բազան ստեղծելու համար։ Սա չի գործում։ Հասկանում եք խնդիրը որտեղ է։ Ինչու՞ ընկերությունները չեն գնում այդ քայլը։ Հիմա մենք կարող ենք ենթադրենք, ոչ բոլոր ընկերությունների մասին է խոսքը։ Ես շնորհակալություն եմ այդ այն ընկերությունների, ովքեր իրականում պայմանագրով գյուղացուց, խաղողագործից խաղող են գնում։ Այլ բան է, ինչ պայմաններով, նաև ինչու՞ չէ, նորմալ պայմաններով գնող ձեռնարկություններ։ Կխոսենք այդ գնաճային փոփոխությունների մասին։ Հիմա մնացած դեպքում պետությունը ձեռքերը լվացել կանգնելամիկում, ասմատո գյուղացին գնա, դուրը թակի, հա, գյուղացին միշտ գնացել է, էլիա գնում, գյուղացուչները չի ինգնում տեղ, գյուղացին այսօր այդ բարիքը իրա ուժերով ստեղծում է, որ իր ընտանիքը, իր ապրուստը վաստակի, բայց ստեղ նաև այս պետության մեջ է այդ բարիքը ստեղծում, վերջ Հայաստանի Հանրապետության քաղաքացին պիտի լինի, պիտի ուտի, սնվի, ապրի, արարի, չէ, որ կոչվի պետություն, պետության մեջ էլ ստեղծվի կառավարություն, որը կանոնակարգի վերահսկի ամբողջ տնտեսությունը ու երկիրը։ Հիմա ստեղ մեր հարգելիներն ասում են, պետությունը դերակատարություն չունի խաղողագործի վերամշակողի մեջ, ո՞վ ունի, հարց եմ տալիս։ Գյուղատնտեսության մեջ չի մտնում դա։ Փաստորեն, մարդկանց ուղեղներին էլ ուզում են հասցնեն, թե դու ձեր գլխիճարը տեսեք, գնացեք վերամշակողների դուրը թակեք, կբացեն չեն բացի, կընդունեն չեն ընդունի, կորոշեն չեն որոշի, ոնց կուզեն ձեր հարցերը լուծեք։ Ու այս տարի էլ նաև այդ առատավոր երևույթը, հիմնադրել հիմնադրամները նշանակում են, ստեղծում են ֆարշ գրպանային ասոցիացիաներ իրանց համար, որ լրի վեց սեզոնի ժամանակ էլ, եթե մարդ ելնի դուրս ասի, ընկեր ջան, իմ ապրանքը չի վաճառում, ես ինչ եք մտածում, վերջ հարկու տուրք եմ տալի, վերջ երեխա եմ պահում, վերջ կոմունալ ծախսեր եմ անում, ես սննկանում եմ, հաց եմ հավաքում, հարգելի պետություն, պիտի մասին մտածես, քո քաղաքացին եմ։ Այդ դեպքում էլ ասեն, գիտես ինչ կա, մենք ձեզ հուշել էինք և հիմնադրամի տնորենը մարզպետների հետ գրպանային ասոցիացիաներ են ստեղծել, դուք ձեր ասոցիացիաներով այդ հարցը լուծեք, գնացեք պայմանավորվեք, մեզնից ինչ եք ուզում։ Փաստորեն մենք հիմնադրամ ենք, ասոցիացիա ստեղծվում է և ստեղծվել է 15 թվականի հիմնադրամի մասին է խոսքը, որը ստեղծվել է, այո։ Հիմնադրամը կա, հարգելիս, հիմնադրամը գործում է, իրենք զբաղվում, ինչով, այլավ հարց տվեցիք, այ մի անգամ հրավիրեք կառավարությունից,
հիմնադրամից, թող գան այսենց ամեն անգամ ես իմ ելույթներում առաջարկում, հրավիրում եմ, որտեղ կլոր սեղան, խոսքը վերաբերում են, նշենք, խաղագործության ու գինեգործության հիմնադրամի, որը պարտավոր է զբաղվելու ես հարցերով, որը պարտավոր է իմ փոխարեն այս ձեր հեռուստատեսություններով և մյուս լրատվամիջոցներով մարդկանց խնդիրները բարձաձայնեն, խնդիրներին լուծում տան, լուծումներ առաջարկեն, որպիսի մարդիկ այսօր ձեր ասած ոչ ճանապարհ փակեն, ոչ նույն խնդրի առաջ կանգնեն, ոչ էլ նույն խնդիրներով տարին տարվա վրա սննկանան հացավակեն, այ իրանց դերակատարությունը տեղ է։ Եթե խաղողագործում բառը կա իրանց հիմնադրամի սկզբից, իրանք պարտավոր են խաղողագործի տեղը իմանան, խաղողի վազը տեսնեն, խաղողագործի հետ 9 ամիս է տևում վեգետացիան, մի անգամ շփվեն, հասկանան, խնդիրները բարձրաձայնեն, հասնեն կառավարության ղեկավարի մակարդակի, կառավարության իստուն բարձրաձայնեն, իրանց էկոնոմիկայի նախարարին զեկուցեն, այս գործընթացը պետք է արվի։ Ոչ թե համարեն Սարգսյանը էմոցիոնալ է, մենք չենք կարողանում Սարգսյանի հետ աշխատել, Սարգսյանը ցանկություն էլ չունի ձեր հետ աշխատել, Սարգսյանը հասարակական կազմակերպություն է հիմնել, ոչ թե ձեր ժամանակ ձեր նշանակած նոր ասոցիացիաների տեսքով, այլ Սարգսյանը ծնվել է խաղողի մեջ, ձեր անմախաղողի մեջ, Սարգսյանը արած դրած ունի այս հանրապետությունում այդ ոլորտում, հարկ ասում։ Պարոն Սարգսյան, հիմա արդեն մթերումները պիտի սկսվեն շուտով, գյուղացիները ինչ սպասելիքներ ունեն։ Սպասելիքները զրոյական, բոլորը մեր դուրը թակում են, մեզ զանգարում են, մեզ մոտենում են, մեզ դիմում են, պարոն Սարգսյան, ինչ անենք, որտեղ պայմանագիր կապենք, ոնց կլինի մեր խաղողի վիճակը, ճակատագիրը, ինչ ալնելու ես տարի, ինչ գնով ա մթերվելու, կարանք անցնենք թե ոչ, այ հիմա ձեր հեռուստաընկերությունից դիմում եմ կառավարությանը, մեր իշխանավորներին, մեր չինովնիկներին, ընկերներ, այս հարցը ծառացած է, այս խնդիրը չլուծվող չի, լուծվող է, ուղղակի լուծում տալ է պետք, 20 օր հետո բերք հավաքի, մթերման սեզոնը սկսվելու է, մտածեք, որ մենք այս խնդիրը ունենք, պաշտոնապես, որպես խաղողագործ, որպես Հայաստանի խաղողագործների միություն, հասարակական կազմակերպության նախագահ, ասում եմ, մեր խաղողագործները այսօրվա դրությամբ չունեն պայմանագիր, չգիտեն խաղողը որտեղ պիտի հանձնեն, ինչ գնով պիտի հանձնեն, երբ պիտի հանձնեն, գումարը վճարվելու է, չի վճարվելու, վերջ խաղողը փոխանակվելու է, թե դնվելու է, այդ հարցի պատասխանները այսօր արդեն 20 օր առաջ խնդրում ենք, տվեք, եթե չունեք էլ, այս 20 օրվա ընթացքում գոնե սաղ տարին ինչ է կարել, ոնց է կարել, աստված ձեր հետ էլ մեր հետ էլ, հարցին լուծում տվեք, որ Սարգսյան արտակնել հոկտեմբերի 15-ից հետո կա, միտեղ հրավիրեք, ասի շատ շնորհակալություն, որ այս պրոբլեմները, խնդիրները արհեստականորեն ստեղծված, ժողովրդի խաղողագործի վզին փաթաթված, լուծվել է, այս տարի խաղողագործի հետ կնքվել է պայմանագիր, խաղողը գնվել է, գումարը վճարվել է։ Պարոն Սարգսյան, խոսեցինք խնդիրներից, սակայն սա ամենը չէ, նաև ինքնարժեքից ցածր, ինչու են ցանկանում գնել ընկերությունները եւ կան ընկերություններ, որոնք այսպես ասենք նորմալ աշխատում են գյուղացիների հետ եւ ինչպես է այդ ամենը կանոնակարգվում։ Այս ամեն ինչ հետ նաև կա մի լուսավոր կետ էլ, որ կա ձեռնարկություն կամ ձեռնարկություններ, որ այսօր ի տարբերություն մյուսների աշխատում են պայմանագրով իրավական դաշտում եւ խաղողագործը գիտի իր պարտներին ճանաչումը, գիտի իր խաղողը ինչ գնով, ուր պետք է հանձնի, ինչ պայմաններով, օրինակ Երևանի կոնյակի գործանի փորձը ուսանելի փորձ է բոլորին, այ ես կուզենայի մեր կառավարության անդամները ուշադիր լինեին այս հարցում եւ տեսնեին խաղողի գնումը, մթերումը, խաղողագործի հետ շփումը, տարիների փորձը, աշխատանքը ոնց է իրականացվում։ Անգամ մենք տեղնել ենք ցույց տալիս հարգելիներս, որ կարող եք նման համբավ մեծ ձեռնարկություն ունեցող Երևան կոնյակի գործանի փորձ ուսումնասիրեք, այդ փորձը ի ցույց դնեք և ասեք, հարգելիներս, եթե այս մարդը աշխատում է օրինական դաշտում SS պայմանով եւ այս պայմանագրային հիմունքներով, որտի մեջ նշված է կին, օր, ռես, քանակ, եթե
փորձենք այդ ուսանելի դարձնենք եւ տարածենք եւ կառավարությունը պետք է պահանջի, որպեսզի իր երկրում վերամշակողն ու խաղաղորձը այդ ձեւ աշխատի։ Այդ փորձի տեղնել ենք ցույց տալիս, հարգելին ենes 20 օր կա։ Մտածեք 20 օրում էլ էլ արեք։ Եթե չգիտեիք, դուք ուղղակի ես արդեն զարմանում եմ, կամ իրանք չեն ուզում լսեն, սովորեն, ընդօրինակեն, հասկանան, միջամտեն, օգնեն, իրանց կողմից էլ ինչ-որ բան առաջարկեն կամ մեզ սովորեսնեն։ Ես ուղղակի զարմանում եմ։ Եթե կա փորձը, եթե մենք այս ոլորտում ծերացել եկել հասել ենք սրան, եթե բանն ասում ենք, ասողին լսող չլինում, արդեն տեղ ցավը։ Բարգելիս, դու ինչ ես եկել բազմել այդ կառավարական շենքում եւ այդ կրեսլոյի վրա։ Եթե դու այսօր դիչ լսես խաղողագործի ձայնը, խաղողագործի խնդիրները, իլ ինչ եք եկել նստել այդտեղ աշխատավարձ ու պարգեվա վճար ստանալու համար, հերիքա, բավականա։ Իսկան ժամանակ ասում էիք, «Էս ինչը բերում է, այն ինչը գիննն է որոշում, այն ինչը չի թողում բարձր գինտոն»։ Այդ ձեր սաղ ասած մականավորներով, օլիգարխներով ոնց էլ է, հիմա էլ ասում եք ազատ երկիր, ազատ տնտեսություն, խաղաղորդության զարգացում։ Բայց ուրա խաղաղորդությունը, էս էլ 5-րդ տարին է, որ պիտի խաղողը հանձնի։ Նույն խնդրի առաջ կանգնած է։ Դուք հասկանում եք այս գնաճը։ Թվերը ներկայացվում են։ Հա, թվերը ներկայացում են։ Եթե իրական այդ թվերով նայենք, մենք այդքան տարողություն, ամբողջ գործարանների տարողությունները գումարենք իրար, այդքան յոմկա չունենք, որ այդ շիրեն ճզմենք, այդ իրանց ցույց տված քանակի խաղողը ճզմենք, տանենք, լսնենք, դա սարքեն գինի, գինին էլ քաշենք, սարքենք սպիրտ։ Բա դրան ինչ ասենք։ Այ այնց հարցերի հարցը ստեղից է գալիս, որ ներկայիս իշխանությունները այն ժամանակ էլ մեր այդ համագործակցելուց, լսելուց, ասելուց ասում էին, որ այս խնդիրը պետք է լուծվի, պետք է դերսից կամ ներսից, չգիտեմ որտից, ինչ որ սպիրտ չներմուծվի, պետք է խաղողագործի դուռը թակեն, խաղողագործին ջան ու ջիգար ասեն, խաղողագործի այդ խաղողը ինչ որտեղ մշակեն, օգնեն, թիկունքին կանգնեն, այդ բերքը որ առնեն, իրանք հայկական խաղից ստացված հայկական գինի կոնյակ վաճառեն։ Բա ուր են այդ խոստումները, ո՞նց հասկանանք այդ խոստումները։ Գինը ուրճեցումը կարամ ենթադրեմ երկու ձևով։ Մեկ եսի մինչ աճակովելու տնտեսական, կամ էլ են անհայտակում ունեցող, այսօր նայում ես 87 ձեռնարկություն կա հանրապետությունում խաղ վերամշակող, բայց խաղը եթե չի վաճառվում, չի մթերվում, այդ բոլորը որտից են այդքան արտադրանք տալի, այդ շշալցում անում, այդ միլիարդատեր որտից են դառնում։ Հասկացանք, ես նորից եմ կրկնում, կամ բարեխիղճ գործաններ, բոլորից շնորհակալություն եմ հայտնում։ Բայց կարծես թե փոխշահավետ գործարք պիտի լինի այս բանը։ Այո, փոխշահավետ, բայց այն մնացածը, որ այսօր, ասենք այդ մի 5-6 ձեռնարկությունը կամ 4-5 ձեռնարկությունով խոչի, այդ մնացած խաղողը ո՞վ է գնում։ Այդ քանակությունները, որ տենց ուղղեցում են, ինչի համար։ Այն անհայտակում ունեցող գունավորված խմիչքը օրնականացնելու փաստը թղթավորելու համար։ Այսօր մարդիկ ասում են, «Էկար էս խաղողը հանձնից, այսքանի տեղեկանքը կբերես»։ Այդ տեղեկանքը հենց դրա համար է, որ դնեն դրատակը։ Այ ասում եք, պետությունը ինչով օգտակար լինի խաղողագործին։ Պետությունը երկու հարցում, եթե օգտակար լինի, եւ ձեր խփից սեղանին ասի 5-եր, առանց փոխշահավետ իրավական ուժով պայմանագրի խաղի մթերում չլինելու, եթե լինելու է, ուրեմն պետք է լինի տենց, եթե չէ դուք իրավունք չունեք այս լիցենզիայով այդ վաճառքը իրականացնելու։ Երկրորդ, բերեք ձեզ էլի հուշեմ, թվեր ասեմ, 1 կիլոգրամ կոնյակ ստանալու համար 5 կիլո 700 գրամ խաղ է պետք։ Տեսեք այդ մարդը ինչքան է արտադրել այդ կոնյակը, բազմ պատկեք այդ թվով, բաժանեք կստանաք ինչքան խաղ առեր, այդ գումարեք կստանաք, որ ես եմ ինչ թվերի խաղ կա, բայց սանկցիան արտակնես ինչ դավի անում, որ այդ 100-120 000 տոննա խաղ չեն կարող մտերենք, որ մարդիկ էլ բարեխիղճ ձևով իրանց քրտինքը ստանան, գնան իրանց երեխեքի հետ երջանիկ ապրեն։ Վերջ այս պետության մեջ ենք աշխատում, այս պետությունն ենք պահում, այս հողն ու ջուրն ենք պահում, արարում, ստեղծում, անում։ Դա է ուզում հարցնել, գյուղացու համար ահող շահավետ է այս գործունեությունը, որը ծառայում է։ Կներեք, արգելիս, ի՞նչն է շահավետ, դուք նոր հարց տվեցիք ինձ,
ինքնարժեքից ցած էր մարդ կա։ Ասում եմ, ես գնով խաղող եմ ընդունում։ Եթե խաղողի ինքնարժեքը այսօր ես գնաճի, ես խայտառակ տնտեսական վիճակի հետ, որ սենց վայրի վերումներ ա գնային, դուք հասկանում եք, պարտանութի գներն ուր են հասել, դիզվառելիքի գներն ուր են հասել, մեքենատրակտորային պարկի զապչաստի գինն ուր ա հասել, այսօր մեխանիզմը, որ աշխատացնում ենք այգիներում, դրա գներն ուր են հասել, ընդհանրապես վերջը մարդ ենք, մարդ արած, մի սուարուն ենք, հաց ենք ուտում, այդ հացը ուտելուց քանի անգամ ա թանկացել, մի հատ բերեք տեսեք այսօր խաղողագործը գյուղացին ինչ վիճակի մեջ ա հայտնվել, դուք հասկանում եք, ու այսօր ինքնարժեքից ցած էր գինը առաջարկվում։ Ամեն տարի գրեթե նույն խնդրի առաջ եք կանգնում։ Ու այդ ձև էլ հանցագործում ո՞նց ալնում, մարդուն դարդում ես դարմա հանցագործ, եթե ես այսօր փող եմ բանկից վերցրել, դրել, մշակել, ստեղծել, սովաստարավ 9 ամիս նստել, որ պիտի գա ես էդի վաճառեմ, բանկի փողը հետ տամ, լույսի գազի փողը տամ, իմ երեխուսման վարձը տամ, բայց ինչով ապրեմ, եթե ես իմ դրածը չեմ կարում հետ բերել, ի՞նչ տանեմ բանկին տամ, հասկանում եք ինչ վիճակի մեջ է հայտնվել գյուղացին ու խաղողագործը, բայց հարցերի պատասխանը չեն լսում այդ վերևում, խաբար չեն գյուղացին որտեղ է, խաղողագործը որտեղ է, այս ա հենց խայտառակությունների խայտառակությունը, ինքնարժեքից ցածը խաղող ես վերցնում, եթե վերամշակող ձեռնարկությունը սննկացած է, չի կարում, այդ է իր առաջարկող գինը, պետության դերակատարությունը որտեղ է, ինքը պիտի կիլոգրամը սուբսիդավորի, որ ես սովաշ չմեռնեմ, չդառնամ հանցագործ, եթե ես իմ պարտավորությունները պետության ու անատների առաջ չեմ կատարում, դրա համար հոտված կա, չէ, ասում են ես մարդ խուլիգան է, հանցագործը, փողը տվել ենք հետ չի բերում, ապրանքը տվել ենք փողը չի տալի, էլ պոզո պոչով ալնում, բա ո՞նց ալնում, հիմա հասկանում եք ինչ վիճակի առաջ կանգնած խաղողագործունը և խաղողագործը, այ եթե մեկը կա, կարա ինձ հակադարձի, այ ձեր եթերից ասում եմ, պարոնայք, որիդ հետ պետք է, որ հեռուստատեսությունում, որ եթերում, եկեք կլոր սեղանի շուրջ, նստենք, քննարկենք, ամեն անգամ տարին երկու անգամ դիում եմ, ոչ մի առաջարկ չեմ ստանում, արեք ասեք, այ մարդ, այստեղ այն ինչ ա ուզում մեզնից, էս ինչ ա, սազ, նարը, ձեռն ու սենց, ա, դեմ ու դրան, ես չկա, ինչ կա, ինչ կա, եթե մի հարց ու մի բանը կա, ես հակառակն եմ ասում, որը իրականությանը չի համապատասխանում, ասելն այլ բան է, իրականությունը այլ բան է, շեշտում եմ, ասում եւ իրականությանը չի համապատասխանում, արա բան չկասեք, այնգեր ջան, ես ինչ ես ուզում մեզնից, ես ինչ ես տվել չես կարում առնես, վերջքը ուզածն ինչը, ես ինչ ես խաղողագործի անվան տակ խոսում, այն խաղողագործների, որ այսօր ամեն վայրկյան զանգում, մոտենում, դիմում են, այդ խաղողագործները այսօր ես իմ ասած հարցերը, ես արատավոր երևույթների պատասխանն են ուզում լսեն, ակնկալել և երջանիկ պատահականություն ելնի կամ իրականություն ելնի, քնեն հելնեն ես իմ ասածները, լուծված ելնի, մարդ իրան մարդ տեսնի, արժանապատիվ ձևով իր քրտինքը ստանա վայելի, այ դա է մեր խնդիրը, հարգելիներս, հիմա ոնց, ինչ, աստված բոլորիս հետ, եթե ինչ-որ հարցել չէ կարել, կամ չգիտեք խաղողագործի գյուղացու տեղը, այսօր ձեր հարմարավետ փափուկ աթոռներին նստած եք, հիշեք, վաղը եթե սովածին չկարողանաս հացով ապահովես, այ հարուստներին ու իշխանավորներին էլ հաց չես կարող հասցնես, այ դա գիտակցեք, կյանքը բումերանգ է, այսօր մենք ենք այս անորոշ վատ վիճակի առաջ կանգնած, բայց դուք մտածեք, որ մենակ մեզնով չի, մի մեծ խավ այսօր, որ խաղողագործները բոլորը մեկը մեկից լավ դնում, ստեղծում, արարում, անում են, բայց վերջում չգիտակցված ձևով, սխալ կառավարման, սխալ մոտեցման ձևով մարդիկ սննկանում են, կանգնում են խնդիրների առաջ, կանգնում են հացի խնդրի առաջ, ուշքի եկեք, ես նաև խնդրում եւ որդորում եմ, Բերքավակի շրջանից դեռ 20-25 օր, կարելի ասել մի ամիս էլ շուտ մենք այս պրոբլեմները, խնդիրները ինչ կա բարձրացնում ենք, բարի եղեք, լսեք, միջոցներ ձեռնարկեք, որ Սարգսյան Արտակին էլ ուր հրավիրեք, գա պարզ ճակատ եւ ձեր հետ հանդիպելուց ասի շնորհակալություն, այս խնդիրները լուծվել են, ոչ թե նույն խնդիրների առաջ մարդիկ սովամահ իրանց գոյության խնդրի մասին մտածելով չիմանան, ում դուռը թակեն, ինչ ակնկալեն։
Շնորհակալություն, պարոն Սարգսյան, խնդիրները եւս մեկ անգամ բարձրաձայնելու համար։ Հուսով եմ հոկտեմբերին, երբ կհանդիպենք, ասեք, որ խնդիրների գոնը կեսը լուծում է ստացել։ Ես էլ եմ շատ շնորհակալ, շնորհակալ եմ բոլորից, ովքեր մտահոգված են խաղաղագործության եւ խաղաղագործի այսօրվա վաղվաղուրվա համար։ Ես պատրաստական եմ տարին 12 ամիս, օրը 24 ժամ այս հարցերի շուրջ զրուցելու, մտքեր փոխանակելու, կարծիքներ լսելու, փորձ փոխանակելու, ինչու՞ չէ, նաև շնորհակալ եմ, որ դուք այսօր կարողանում եք ամեն ինչի հետ մեկտեղ նաև մտածել խաղողագործի և խաղողագործության մասին։ Շնորհակալություն։ Հայաստանի խաղողագործների միության հասարակական կազմակերպության նախագահ Արտակ Սարգսյանն էր երկրի հյուրասրահում։